Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ազատության խմբագիրը Նիկոլի Գոմի Փոշիկը դրել են 170 արմարապատից Հայկա։ Պետք չէ Բերման ենթարկվելուց, չէ՞։ Այդ Բերման ենթարկվելուց պետք չէ կան վախենա։ Մարակար։ Բերման ենթարկվել։ Երկու ամիս հետո էլ ազատ են Արցախի, ոչ մի բան չկա։ Սաղի սարքեք մեզ համար տոն, բերման ենթարկվելը պիտի, պատմի հալ, արժանապատվության հալ։ Ասենք Որոշները բան են անում, ասում են, ինչ կա, ուրեմն շատ-շատ դեպքեր ա եղել, ես անկեղծ ասում եմ, շատ-շատ դեպքեր ա եղել, ասել են, բա ժողովուրդը չի կանգնեմ, ժողովուրդը ոտքի չի կանգնեմ, դուք տեսաք 18 թվին ես քան մարդ հրապարակում եղած կա, դաժե ասում են մենք ավելի շատ է, Դանիել Հովհաննիսյանի, ուրեմն առաջի անգամ մտել են Հանրապետության հրապարակ 100,000 մարդ է եղել։ Ժողովուրդը ասել իրանք էլ գիտեն, չէ՞ իրանք սոցացումները, չի անում։ Այդ սոցացումներից պատկեր երևում ա, չէ՞ որ իրանք բարկանի շուն են, զրա իրանք։ Պարոն Դանիելյան, ասում էին Արցախցիներին քաղաքացի չեն համարում։ Դե իրանք Արցախը դե վաղուց համարել են Ադրբեջանի մաս, մարդիկ էլ կան ադրբեջանցի, Ադրբեջանի ջրաղացին ջուր էին լցնում, մեր արցախցի քույր եղբայրների հասցեին արտահայտություններ են թույլ տալի ու գնացին հավերժի ճամփորդ առան, գնացին են աշխարհը, որովհետև աստծու չվախեցան, նման արտահայտություններ արեցին և աստծու պատժին արժանացան։ Գիտեք չէ, ինչ էին ասում ազգային ժողովի որոշները, որ հավերժի ճամփորդ առան, ինչ էին ասում, ասում էին դե թող գնան ադրբեջանցիների հետ ապրեն, իրանք կսովորեն ադրբեջանցիների հետ ապրելու։ Ամեն մեկը ամեն մեկը այդ մարդկանց ասում են արցախցին, այսինքն ձայնը հաշվի չեն առնում իրենց համար, արցախցիների ձայնը առողջ չէ։ Իրանց համար հիմի գիտե՞ք կա, իրանք ոչ միայն արցախցիների չեն հաշվի առնում, թե տավուշցիներին հաշվի են առնում, ասում են այրան գետ է խոսացրել։ Տավուշի քաղաքացին Հայաստանի Հանրապետության անձնագիր ունի, ցավը տայմ, սա ոչ թե գիտեք ինչ, այն մարդիկ, ով որ ասենք մի քիչ հայրենիք պատիվ արժանապատվության հարց ունի, բոլոր այն մարդիկ, որոնք որ իրանց դեմ են, այդ մարդկանց պիտակավորելու, այդ մարդկանց ճշումներ գործադրելու, այդ մարդկանց ամենակեղտոտ քարոշչություն անելու, ասենք լավ, ինձ հասկացանք, ինչ ուզում եք ձեր մուրը ձեր գլուխ, ինչ ուզում եք, ես արդեն վաղուցվանից դենց բանել ուշադրություն չեմ Սրբազանի նկատմամբ, այսքան կեղտոտ քարոզարշավ կամ հայ առաքելական սուրբ եկեղեցու, դու կտե գնում ես մատաղեկանը, կնունք է կանը, հարսանիք է կանը, վերջը դուք ինստիտուտի դեմ եք, ինստիտուտի դեմ եք գործում, ինստիտուտի, այդ ինստիտուտի դեմ եք գործում, ասինքն կամ այդ կարգի բարապաշարով, ասենք մեր սրբազանների նկատմամբ, չէ՞ տեսնում եք, անգրագ է մերնում են ագրագին, երկու տարի մի հատ գորբանը լի, ասեք մի հատ երկու նախադասություն ունեմ։
բայց Ղազարյանն ասում է հրապարակում հավաքված մարդիկ փողով են վերվել, փաստերա ինչ որ հավաքել ներկայացրել են իրավապահ։ Էսպես են քննում։ Հաճա։ Ղազարյանն ասում է, որ փաստեր ունի, որ հրապարակում հավաքել փողով վերվել են։ Ղազարյանն ասում է, լաթամանի օրտոգոներ են։ Ուրեմն իրա ասում է, ամեն մարդ մտածում է փչացվածության իր աշխարհում։ Այսինքն մարդը չի կարա պատկերացնի իր ուղեղ մեջ չի տեղավորվում, որ հայրենիքի համար մարդիկ կարող է դուրս գան փողոց, դե ոնց կարելի է հայրենիքի համար դուրս եկած փողոց։ Չէ, իրանք հայրենիքի համար չեն, իրենք տենց են որակավորում։ Չէ, իրանք դուրս են եկել փողոց հայրենիքի համար, բայց հայրենիքը վաճառելու համար են հայրենիքը։ Իրանք այս երկրի պետականությունը արել որևէ մի աղերս չունեն, որևէ մի սրտացավություն չունեն, որևէ մի ապրումակցելու զգացում չունեն։ Այդ ես օրերի ընթացքում բազմաթիվ լրատվամիջոցներ այցելել եմ սահմանամերձ գյուղեր, մի հատ հ1 կոչվածը մի հատ գնացել այդ օրերին, մի հատ տեսնի ինչ հա կատարվում, հանրային հեռուստատեսություն կոչվածը, այսինքն իրանց ամբողջ այդ ռեսուրսը պետական օգտագործում են կեղտոտ քարոզչության համար, կեղտոտ, այսինքն իրանց առջև դրել են խնդիր, որ այն մարդիկ, որոնք որ կընդվզեն այս ամեն ինչի դեմ, միջև հիմա էլ ինչ ասում, ես Արադ Միրզոյանին ազգային ժողովում 10 անգամ հարց եմ տվել, ասում էր ինչ եք խոսում, նավոտկա եք տալի, տենց բան գոյություն չունի, տենց բան չկա, եկա վերջը օրը։ Փակա օպերան։ Եկա վերջորով այս մարսը հավաքեց գյուղի ժողովրդին, ասեց այս գյուղերը պետք է հանձնվի, հիմա կիրանցը առողջություն, հիմա կիրանցը երկու մասի է բաժանում, ու այդի համարում է մեծագույն ձեռքբերում, ասում է ես մեծը զորավարս 4 հատ գյուղ եմ ազատագրում, այս բանկան մարշի կոչում ազատագրող գերագույն գլխավոր հրամանատարը 4 գյուղ ազատագրող, բայց մենք չենք կարող գնահատենք էլի այս ընդդիմությունը, այս ժողովուրդը չենք կարող արժան գնահատակ անտանել, ասենք այդ մարդիկ 4 գյուղ են ազատագրել, մենք էլ ենք դարձել փողոցները, բան էսին չգիտեմ էս ինչեր ենք անում, հա տավուշ են գորնում, ու այս վերջը նոր էլ տեղեկություն է ստացա, որ գյուղապետերին բանին կանչել են, համայնքապետերին կանչում են, սպառում են, որ գնացեք ձեր համայնքում տեսեք ով է միտինգներին, ցույցերին մասնակցում, որ այդ մարդկանց մեկին հարկայինով, մեկին գույքահարկով, մեկին աշխատանքից ազատելով, մեկի բարեկամի վրա սպառնալով, հենց նոր տեղեկություն է ստացա, ու եթե դա հաստատվեց, այն մարդիկ հատիկ հրապարակայնորեն մտնելու են իրաց կաբինետները, իրաց խայտառական են, խայտամարս պետք լինի, չգիտեմ ոստիկանական բաժանմունքի պետք լինի, ով ուզում է լինի, եթե հանկարծ փորձեն, նախարար կլինի, եթե հանկարծ փորձեն մարդկանց այդ կանչեն համայնքապետերի սպառնան, դա իրանց վրա թանգանստելու, օգտվելով առիթից նաև ուզում եմ կոչ անեմ, եթե հանկարծ սիրելի համայնքի ղեկավարներ ջան, սպառնալիքները կշարունակվեն կամ այդ տեղեկությունները կհաստատվեն, իսկ այդ կապ հաստատեք, իրենց ինչ պետք է դել կասվի, ինչ պետք է դել կարվի, այս մարդը գնալու է, այս երկիրը մնալու է, ես համոզված եմ, բոլորի պատասխանատվության ժամանակը գալու է, բոլորի պատասխանատվության ժամանակը գալու է։ Պարոն Դանիելյան, սպառնալիքներից հրահանգել է, որ դասերից հետո բացակաների տվյալները տան, որպեսզի հասկանան, թե որ ուսանողներն են մասնակցել դասադուլի, եւ տարեվերջում են արդեն հաշվեհարդակ տեսնել նրանց հետ, սրան ինչպես եք վերաբերում, երբ որ ուսանողներին փորձում են ամենքից փոշատ ես անցած անգամ գնացի, ինքը կաբինետից փախա, ոնց որ նորից էլի պիտի գնամ իր մոտ, ոնց որ հա ի՞նչ անեք, խոսեք, բացատրեք իրավիճակը, հասկացնեք ի՞նչ եք անելու։ Ես նորից եմ կրկնում, այն մարդիկ, որոնք որ ես
հետևողական եմ լինելու, որ այն մարդիկ, որոնք որ կսպառնան ուսանողին, կենթարկվեն խստագույնս իրենց արժանի պատժին կենթարկվեն։ Իրավունք չունի ռեկտոր կլինի, ով ուզում ալի, դռները փակի, ուսանողը ինքն է որոշում, գնա, չգնա, որտեղ մտնի, որտեղ դուրս գա, ռեկտորն ով է որ սպառնա, հասկացանք, այս իրավապահ համակարգը ուզուրպացրել են, վերցրել են իրան ձեռքը, բայց ձեր ցավը տանեմ, բայց սա խույեր կա չի տևելու, պետք չէ այդքան քրեական գործեր շալակեն իրանց ուսերին։ Գրիգոր Գյուրջինյանը ինչա չի հասկանում, որ նաև գալու իր պատասխանատվություն կրելու ժամանակը։ Քո այս եղիրը չվերջացավ, գնաց։ Վենդետա չի, բայց պատասխան, եթե ինքը ապօրինի սպառնում է ուսանողին, սպառնալիքները հնչեցնում, ասում է, եթե մասնակցես, քեզ համար լավ չլինելու, գնահատականը չես տանալու, դա մեր կողմից վենդետա է։ Բայց իրենք ինչ են ձևակերպում, ասում են ուսանողը պետք է 10-ին ստիպացած է։ Ուսանողը ինքը հանձնման քննություններ, հանձնել բան ուսանողը նշանակում, իր գնահատականը նշանակում, որևիցե մեկը իրավունք չունի սպառնալիք հնչեցնի ուսանողին, հասկանում եք քննի չնա։ Այդ ասում եք վենդետա, վենդետան հենց իրանց կողմից է իրականացվում ուսանողների նկատմամբ, որի որ ոչ բարոյական իրավունք ունեն։ Մի հատ էլ, եթե ինքը ճիշտ մարդ լիներ, հայրենիքը սիրող մարդ լիներ, մի հատ էլ ուսանողներին կասեր, այկեք ձեր ճակատը պաշեմ, որ վաղը մի օր դուք ընտանիքներ եք կազմելու, վաղը մի օր դուք երեխեք եք ունենալու ու ապրեք հալալա ձեզ, որ դուք ձեր երկիրը սիրում հարգում եք, բայց հայրենիքը հողը որ չեղավ, այդ երկիրը որ չեղավ, ինչի ռեկտորն ալնելու։ Ադրբեջանի պետական համասարանի կլնեն այդտենց մարդկանց մոտ, այն մարդկ, որ հայրենիքի պատվի զգացումը բացակայում է, իրանք մանաթով էլ կվաճառվեն, իրանք պատրաստ են Թուրքիս տրուկ էլ լինեն, Հայաստանը վիլա է ձեր դառնա, ադրբեջանացվի էլ արևմտյան ադրբեջանելի, մենակ իրանց աթոռները պիտ գրկեն նստեն, տենց մարդիկ կապ չունի է, որ ասում են դասախոսա, թի խելացի մարդիկ չկան, որ ասեք չգիտեմ կրտված մարդիկ ավերջում, իրանց խելացի չունի, մարդիկ, որոնք նորմալ կրտություն են ստացել, բայց ես հայրենիք հետ գրի, որովից է մի աղեշ չունեն, իրանց համար, գիտեք, ես ձեզ մի պատմություն պատմեմ, Բելգիայից հայտի լրագրող էր եկել, Բերնար Լենոն, որը որ ժամանակին եղել է Բելգիայի կառավարության մամուլի խոստնակը, ինձ հետ հանդիպման ժամանակ շատ ինքը զարմացած էր, ասում էր, ոնց կարող է իշխանավորները երկրի Արցախից հետո այնպես ասում ես տենց բան իմ կյանքիս մեջ չեմ նկատում, եկելա կյանք տեսած մարդ, ապրած մարդ, ապշել են իրանց պահվածքի, իշխանությունների պահվածքի, որ լացում էր, օտար մարդը, բելգիացի մարդը լացում էր, արտասում էր Արցախի համար, հուզմունք կար մեջը, ապրումակցում կար մեջը, սրանց մոտ ոչ հուզմում, ոչ ապրումակցում, ոչ մարդկային, որևիցե մի բան չկա, երկիրը հանձնում են, մտած ազգային ժողովը, բան է, սայտեր են դարձ ժողովը, անցանք ժողովը, օնլայն գնումներ են անում, այս չեմ հասկանում, ասենք, ժողովուրդ ջան, որ մի բան ասես, կամ իրանց այդ ուրախ, խանդավառ, մաս հանձնում են, դուք ես կյանքը նայեք, ոնց որ ոչ մի բան չկա, ոնց որ սաղ նորմալ է, ամեն ինչ լավ է, գերազանցա, հրա այդ իրանց լկտյության չապուսաման էր, նայ ասում է, մենք ասում է վերցնում ենք չենք տալիս, այսինքն ես մարդիկ ի վիճակի չեն, որևէ մի լավ որոշում ես երկրի, որևէ լավ
որոշում հաջորդ երի նորից էլի զիջումներ են, այդ եթե մարսեցի, ուրիշ երի նորից էլի զիջումներ են անելու, թե տավուշում, թե այլտեղ էլ, հիմա արդեն հավակում են Ադրբեջանում, ադրբեջանցիները ցուցակագրում են իրականացնում, ադրբեջանցիներին բերեն վերաբնակեցնեն, այն մարդիկ էլ որ հիմա տենց շտապում են, ասում են հանկարծ մենք գործից չուշանան, դե կգնանք Ադրբեջանի հետ կապրեն, կգնանք, ասում են բանա, դեպքեր կա, բան կա, այլ ասում ենք մանիկյուրի եմ, պիդիկյուրի եմ, էսի եմ, են եմ, ամոթա, ամոթա է, ասենք, դե մարդիկ կա, իրանք, իրանց, ապրելակերպով, իրանց, մարդ ուզում են, գիտեք ոնց է, մարդիկ ուզում են ջանք չթափեն, բայց ունենան խաղաղ երկիր, ես իմ չիրն են, մարդ իրան մի քիչ նեղություն տա, ցավը տանեմ, եթե մարդը իրեն նեղություն չի կարողանում տա, ինքը չի կարա, որև է մի ձևով ես երկրի մանան, դրա համար շատ կարևոր է, որ նա հիմա անհնազանդության ակտաները չի իրականացվում, ասենք ճիշտ է, մի քանի դեպք է եղել, մեծամասնապ չի եղել, իրականության մեջ ի պատիվ մեր հայրենակիցների շատերը բան չեն արել, էլի ըմբռնումով են մոտեցել, եւ շատ կարևոր է, որ նաեւ կարևոր է, որ մարդիկ իրենք իրենց նախաձեռնող լինեն, նախաձեռնող լինեն, չեք կարծում, որ Նիկոլ Փաշինյանի հեղափոխությունից հետո մարդկանց աչքը վախեցած է, մարդիկ մտածում են ով է այս շարժման շահառուն լինելու, մի տեսակ արդեն են նախկին էյֆորիայից հետո, բայց նայեք ինչ էին ասում այդ շարժման ժամանակ, եթե լավ չպահի Իրանը կհեռացնեն, ասում են եթե հանկարծ տեսնենք լավ չի պահում, արդեն ձևը սովորել ենք, այդ ձևը սովորած մարդկանց ես ուզում եմ կանչեմ, էլ ասեմ, բայց որ ձևը սովորել ենք, այդ ձևերը գիտեք եկեք մի հատ ազատագրենք, այսինքն կա հստակ առաջնորդություն, սրբազան, որ նաև գլխավորության, ով կլինի վարչապետը էական չէ, չէ, իր առաջնորդությամբ ես համոզված եմ, որ սրբազան հայրը իր կյանքով, իր տեսակով, իր ապրելակերպով, իր բարձր զարգացվածությամբ, գիտեք ինչ համալսարաններ է սովորել, ինչ կյանք ապրել, և այդ մարդը այս շարժումը տանելու է միջև վերջ, միջև իր տրամաբանական ավարտը, ինքն է այն անձը, որը որ կկարողանա և մերաններ, և վերահսկեր, և նաև բանաներ, իր հեղինակությամբ, ամեն մարդը տեսեք, որ մեկը բռնվում է, գնում ենք երաշխիքներ, հետ ասում են իմ երաշխավորությամբ, իմ երաշխիքներով, հիմա շարժումը սկսվելա, որ իմ ազնական կարծիքն է, որ նաև սրբազան հայրը այն ազնավորությունը, որը որ կարա ցանկացած այս երկրում պատասխանատվություն էլ վերցնի իր վրա, ու այդ պատասխանատվությունը պատվով տանի միջև վերջ, ինչ գործարելա մեր տավուշում, հիմա որ ես իշխանական քարոշամեքենան, սենց կեղտոտ, սուտ, լկտի քարոշությունը իրականացնում սրբազան հոր նկատմամբ, խնդրում եմ գնացեք տավուշ և տեսեք ինչ ծրագրեր է իրականացրել, երկչախում, տավուշը, տավուշը, տալույսը, օնկոլոգիական կենտրոնը սարքել երեխաների համար, օնկոլոգիական խնդիր ունեցող երեխաների համար կենտրոնը սարքել, այսինքն նետ ծրագրերը սահմանապա գյուղերում նենց աջակցության մեծ ծրագրերը արել, ու շատ շատ կարևոր է, բարելցիս շատ կարևոր է, որ մարդու հարցը գնահատվում, եթե մարդկանց հարցը չի գնահատվում, ու անաղոհած այդ, որ ասում մարդկերը ինչ ասեմ, չորս ավտոբուսով կանգնած է, այս կան մարդը սահմանին կանգնած է,
մի սանտիմ չեն տալ, վերա մի սանտիմն է, չէ, ասմա, մի սանտիմ չեն տալիս, ասմա, ու դուք նկատ մեկ, ասենք, բերել են ամրակաս, պին, ձիկ, ասենք սենք մենք սպեծնաշ չում են, բանակ ու սենք սպեծնաշ չում են, բայն չի իրանց փոխարեն կարեր չի կարում փոխարշին։ Հա դե այդ ապտի, դեմ խնդիր կա, ներս համտել սիպազանը։ Չէ, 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 չէ